Մարտին Գալստյանն ընդգծեց, որ տարիներ շարունակ կենտրոնական բանկի հաջողության հիմքում այդ կառույցի ինստիտուցիոնալ կարողությունն է ձևավորված կենտրոնական բանկի ողջ գործունեության ընթացքում, բոլոր ղեկավարների օրոք, բոլոր աշխատակիցների ջանքերով։ Անդրադառնալով 2020-ին կենտրոնական բանկի նախագահն ասաց, որ տնտեսական ակտիվության անկումն իր պատճառներն ուներ, եւ այս տարի եւս գործընթացը դիտարկվելու է։ Առաջին երամսյակի կենտրոնական բանկի կանխատեսումների համաձայն 2021 թվականին կշարունակվի համախառն պահանջարկի դանդաղ վերականգնումը, համավարակի վերջնական հաղթահարման, ինչպես նաև տնտեսական հեռանկարի հետ կապված պահպանվող անորոշությունների պայմաններում։ Անդրադարձ եղավ 2020-ի տարեվերջից դիտարկվող գնաճի ԵԱԿ-ն արագացմանը։ Գնահատվում է, որ գնաճային միտումները հիմնականում պայմանավորված են միջազգային ապրանքաունքային շուկաներից փոխանցվող և դրա միջազգային զրկմամբ դիտարկվող առաջարկի մեկ անգամյա գործոններով, ուստի այն կրում է ժամանակավոր կարճաժամկետ բնույթ և տարեվերջից սկսած կնվազի և կմոտենա մեր նպատակային 4% ցուցանիշին։ Արդյոք մինչ այս պահը ձեռնարկված միջոցները բավարար են աճող գնաճային սպասումներին արձագանքելու և ռիսկերը չեզոք հասնելու համար։ Մեր գնահատականներով այս տարվա գնաճը, ինչպես ես նշեցի իմ ելույթի ընթացքում, պայմանավորված է հիմնականում առաջարկի գործոններով, որովհետև բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում դեռ պահանջարկը չի վերականգնվել այն չափերի, որ իր հետ բերի որոշակի գնաճային ճնշումներ։ Հանձնաժողովի նախագահի երկրորդ հարցը բարձր վարկային բեռին էր վերաբերում 2020-ի տնտեսական անկման եկամուտների նվազման, ավելի սրվող սոցիալական խնդիրների, նաև վարկավորման պայմանների խստացման ֆոնին։ Այս առումով, պարոն Գալստյան, ինչպիսին է կենտրոնական բանկի մոտեցումը այս գլոբալ բեռի, վարկային բեռի բարձր մակարդակը, որտեղ իրապես շատ-շատ մեր հայրենակիցներ և բիզնեսներ ունեն լրջագույն խնդիրներ վարկերը սպասարկելու համար։ Բանկերի կողմից կարելի է ասել ցուցաբերվել է շատ շրջահայաց ու խելամիտ քաղաքականություն, շատ դեպքերում բանկերը վերանայել են պայմանները, մի մասի դեպքում երկարացնելով վարկային պայմանագրի ժամկետը, մյուսի դեպքում նվազեցնելով որոշակի տոկոսադրույքներ եւ այլ։ Այսինքն անհատական մոտեցում ցուցաբերելով փորձ է արվել խնդիրներին լուծում տալ։ Միաժամանակ բանկը, որպես բիզնես իրականացնող միավոր, իր խնդիրներն ունի եւ նրա ֆինանսական կայունության պահպանումը ոչ պակաս կարեւոր է տնտեսության համար։ Ես կարծում եմ, այդ երկխոսությունը խելամիտ է եւ բանկերի կողմից իրականացվող որոշակի թուլացումները մի կողմից հաճախորդների կողմից էլ են գիտակցումը, որ ըստ էության պետք է բանկի նկատմամբ վարկային պարտավորությունները կատարել, այդ գիտակցումը մյուս կողմից մեզ թույլ կտան այս ճգնաժամը հաղթահարել ավելի հեշտ։ Ընդգծվեց շատ կարևոր հանգամանք, ինչի վրա ուշադրություն հրավիրեց կենտրոնական բանկի նախագահը։ Չի կարելի ստեղծել մի իրավիճակ, երբ որ սոցիալական քաղաքականությունը կբախվի այդ արդարության խնդրի և կոնտրակտը չհարգելու ինստիտուտի հետ։ Այսինքն ես այդտեղ կարծում եմ, որ կառավարության քաղաքականությունը կամ ցանկացած առաջարկ պիտի առնվազն այդ երկու խնդիրը հավասարակշռի։ Խաչանուշ Գրիգորյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։